Thank you Սանչոս թույն շահառնակում աշխատանքը այսօր տաղավարում գծրուցեմ ազգային ժողովի 702-րդ համար պատգամավոր Աննա Կոստանյանի հետ։ Բայց ես Տիկին Կոստանյան շնորհակալ եմ։ Մենք ընկալվելու համար խոսենք հայակվե շարժումից, ըստորեն դեկտեմբերի 4-ին պետք է պետեր հավական հանձնաժողովում դրական եզրակացության արժանանա, այնուհետև լիագումար նիստերում քննարկվի, բայց երեկ Ավետիկ Չալաբյանը նշեց, որ փաստացի իշխանությունը ցանկանում է ցախողել նախագիծը, ինչով է կպայմանավորված այդ մտահոգությունները նա կոնկրետ երեք հայտարարության մասով խնդիրը նրանում է որ հանձնաժողովին դիմել էին որպիսի երկու կամ ավելի համազգացողներ հնարավորություն ստանային այսինքն մեր քաղաքացիական նախաձեռնության կողմից հանդես գալու հայակվեի զեկուցման օրը դեկտեմբերի 4-ին, որը մերժվել է փաստացի եւ սա հերթական բնականոն վարկագիցների իշխանության կողմից դուրտրված, որովհետեւ հենց սկզբից քաղաքացիական կաղ, հորհզորական նախաձեռնությունը հանդիպել է իշխանության հակազդեցության բազմաթիվ խոչընդոտների, սկսած կենտրոնական դրական նա ժողովից ոչ մինչև տեղերում, համայնքներում եւ Երևանի համայնքապետարաններում եւ մարզերում վարչակազմերի տարբեր աշխատողների հիմնականում ղեկավարների կողմից խոճնդոտներ, այսինքն երբ որ տեղում արկելում էին օրենքով սահմանված կարգով մեծ պիտի դรามադրային տարածք, բայց իրենք խոճնդոտում էին են, այնպես որ բնական գործընթաց է իշխանության կողմից, parzə որ իշխանությունը իր ձեռքով գիլյոտինը չէր հաստատել ու մերելու որովհետեւ որպիսի... կառավարությունն է լինել բարձսական օժակաշին տվել։ Սա էլ էլի բնական process է, ինչը ենթադրում է, որ օրինակ ես շատ ա, Դարօրինակ վերաբերմունք կունենային, որ իշխանությունը չի սկսبانը նման խոչընդոտներ չստեղծեն։ Իդեպես առումով որքան շատ ստեղծեն, այնքան ի հոգու նախաձեռնության, որովհետև հասարակության մեջ մտայնությունը, որ գուցե իրոք այս նախագիծը այնպեսի կշիռ եւ ազդեցություն կարող է ունենալ, որ իշխանությունը խոճապի մեջ է։ Այնպես որ կոպիտ ասած մենք որ ավելի ձեռնտու որքան փոխազդեցությունը շատ ենքան ավելի հանրային ճանաչելիությունը եւ վստահությունը նախաձեռնության հանդեպ ավելի մեծ է լինելու։ Աբդիկ Չալաբյանը հայտարարեց, որ դեկտեմբերի 4-ին առավոտյան ժամը 10-ին քաղաքացիական ազգային ժողովի դիմաց եւ պահանջատեր լինեն իրենց ձայների հետ կապված կարծում եք իսկապես ժողովրդի համախմբում տեղի կունենա։ Իրանում Արցախի այս ամբողջական օկուպացիայից հետո հասարակական տրամադրությունները շատ իրար ամերժ են, ոչ միանշանակ են, տոտալ հիաստափություն կա բնականաբար, մարդիկ այլ ոչ մի ելք չեն տեսնում, նույնիսկ այս օրենսդրական նախաձեռնությունը երբ սկսել ենք, ինքը այսինքն անկախ նրանից որ բլոկադայի պայմաններում էր, փոքրինչ հույսեր ներշնչում ժողովրդին, որ հնարավոր է լինելու սրա միջոցով կանխել վերջնական կորուստը չակերտավոր է, եթե ասած Արցախի, բայց հայաթափումից իվեր բնական տրամադրություններ են խորացել ու զարգացել, որ ոչ մի այլևս հետ դարձի ճանապարհ չկա։ Ես պիտի ասեմ, որ օրենսդրական այս նախաձեռնությունը իրավական այն եզակի գործիքակազմերից է, որը ապագայում հնարավորություն է տալու արցախի մասով որևէ դրական փոփոխություն ունենալ։ որովհետեւ եթե մենք հիմա հրաժարվում ենք օրենսդրական նմանատիպ նախաձեռնությունից, ի դեպ որը նախադեպային էր Հայաստանի Հանրապետության ինքնառապես պատմության մեջ, բարձապես թողնել եւ ասել դե արդեն արցախը կորսված է, շանսեր չկան, դա պարտ պարտվողական մոտեցում է։ Մինչդեռ այս նախաձեռնությունը միշտ վերջ պետք է իր նպատակին հասնի, հանգրվանո ունենա եւ սա նաեւ հասարակության հետ, ժողրդի հետ աշխատելու գործիք է, որը իշա այդ դրամատրությունները արդնացնելու պիտի լինի։ Որքանով մեծ կլինի շանսը, որ 58000 քաղաքացիներ ովքեր որ զանհամանված ժամկետում գնացել էին եւ իրենց դիրքորոշումն էին հայտնել Արցախի եւ ցեղասպանության ը ճանաչման նպատակից չհրաժարվելու համար արդյոք որքանը դուրս կգա մի քիչ մտավախություն ունեմ, որովհետեւ նորից եմ կրկնում, այսօրվա պայմաններում շատ բարց է, շատ բարդ է հասարակությանը նորից հույս ներշնչել, որ ի վերջո սա այն դորսիկն է, որով հնարավոր կլինի ինչ-որ պայքար առաջ տանել։ Բայց այդ պայքարն ինչպես է պատկերացնում, ինչպես է լինելու։ Նախ իրավական առումով, անկախ նրանից, <Natar> որ Արցախը փաստացի ես պահին օկուպացված է դեյուրե ժողովրդի ինքնորոշման իրավունքով Einscharnakum e mnal haykakan, aisink'an ianqakh nayev Hayastani Hanrapetutsyan defaktovo varchapeti kogmis tarber haytararut'yunere yev aylan verchnakan pastatught storagrvash e. Yev nuynisk'i ete pastatught storagrvivi, et pastatught'e verchnakan yev ambek'aneli chili linelu Artsakhi harts'um, vorov hettev zhogovurt'e 3 tasmamyak arach inknoroshvel e ա որոշել է որ իր բնորանուն պիտի ապրի եւ երբ որ հետ է կանգնում իր այդ որոշումից իսկ այդ որոշումից չի կաննել անգախ նրանից որ ուժի սparnaliki ներքո դուրսան եկել այս առումով մենք աշխատանք ունենք տանելու այսինքն նաեւ միջազգային հարթակներում ցույց տալու որ ինքնորոշված ժողովրդից իր հայրենիքում ապրելու իրավունքը ոչ ոք չի կարող խلل, եւ մենք այդ իրավունքը միջև վերջ առաջ տանելուն տեր ենք։ Իսկ թե ինչպես դա կարվի, այսա արդեն գործիքակազմերի պատրաստակամության, պատասխանատվության հարց է։ Արդյոք անդիմությունը, այս առումով նաեւ Ղազախացական նախաձեռնության անդամները տվյալ ParallelGroup Հայակվեի մասինը խոսքը, որքանով են պատրաստ այդ պատասխանատվությամբ վերցնել իրենց ուսերին եւ տանել առաջ եւ պայքարի շրջանակներում նաեւ Իրանց ազնվությամբ, մղումներով եւ պատասխանատվության պատրաստ լինելով հույսն է շնչել։ Եթե ժողովրդիների մուտիվիվայո կասկածի բնականաբար դուրս չի գալու պայքարը եսալինելու է հերթական փիասկոն։ Դուք եված կասկածներ ունեք, որ հնարավոր է մի չեվերջ հետևողական չլինեն, որովհետև շատ նախաձեռնություններ այդպես էլ հանգրվան չեն ստանում։ Ժամանակի հարց է, այսինքն ժամանակի ու քաղաքական процеսների դրամաբանությունից եթե ելնենք, նաև այն մարդկանց, ովքեր որ նախաձեռնությունը վերցրել են իրենց ձերքը, Հայակ Միասնի խոսքը, ժամանակը ցույց կտա, որքանով էին հետևողական այդ պատասխանատությունը վերցնելուն։ Այս բանին ամեն դեպքում Հայակեն շարունակվում է։ Դեկտեմբեր 4-ին քննարկվելու է հանզաժողովինիստում, նույնիսկ մերժման պարագայում լեագումար նիստերի շրջանակներում, այսինքն օրակարգից դուրս մնացած եւ մերժված նախագծերի շարքում հնարավորություն ունենալու ազգային ժողովի ամբիոնից դրա մասին խոսելու։ ա, ա, Այո, հետեւողականություն։ Եթե հետեւողականություն ունեցանք, ցանկացած նախաձեռնություն, ենթակայ է ցախողման, ու սա վերջնական, այսպես ասենք, գերեզմանակարն է դնելու մարտկանց հույսերի և զգտումների որևէ process առաջ տանելու։ Արցախի հարցի հետ կապված ցանկացած հարց իշխանությունը դիտարկում է որպես սպառնալիք, նախ հայակվեի հետ կապված հենց կզբյորին կս եւ նախաձեռնները եւ դեռ Արցախում հայրենի ապրում իշխանությունը նշում է որ դա սպառնալիք է հայ-ադրբեջանական հարաբերությունների, պատերազմի հրադրում, պատերազմի հրավիրում Հայաստան։ Հիմա եւս այս հարցի հետ կապված ցանկացած քննարկում մտահոգություն առաջացնում կամ մեկնաբանում է այսպես որ սա պատերազմ է հրահրելու, եթե մենք են կոйнаք արցախցիների հետ վերադարձի հետ կապված։ Ընդհանրապես իշխանության նման օրինակ հայտարարություններին ես տեղ չէի տա, ինչու որովհետեւ անկախ Արցախում տեղի ունեցածից Հայաստանի սահմաններին ը պատերազմական իրավիճակը, գործողությունները, հարցակումները Ադրբեջանի կողմի շարունակվել են։ Եկեք չմորանանք, որ Հայաստանի միշարկ տարածքներ Դա Հայաստանի Հանրապետության ինքնիշան տարածքից մի շարք բնակավայրեր այսօր գրաված են Ադրբեջանի կողմից հետեւաբար Արցախի թեման ովորևէ հայտարարություն, ովորևէ նախաձեռնություն, սպառնալիք դիտարկել է անմտություն է իշխանության կողմից սա parzapes իրենց մեղքը ըստպես ասենք պայմանական ամդիմության գրպանը կցելու անհաջող փորձեր են։ Իրանք 2020 թվականի 44 օրյայից հետո արդեն Հայաստանի Հանրապետության Գորիս Կապան Ճանապարհահատվածը գրավված է, Շուրնուխը կեսով չափ գրավված է, Սևլիջի քեսը չկա, Սոտքի հանքավայրի մի մասը չկա։ Սա ու մորոկատեղի ունեցել։ Հսնախինների օրոք տեղի չունեցել։ Սա տեղի է ունեցել հենց այս իշխանության վարած ա, ապիկար անպատասխանատու եւ ինչու ոչ հանձնվողական քաղաքականության արդյունքում եւ այդ պահանջատիրությունը մեր սեփական տարածքները հետ վերելու որքանով են իրենք կարողանում Ադրբեջանից ա, Ադրբեջանի արխիվ դնել, ես արդեն շատ մեծ հարց է։ Ինչ վերաբերում է պատերազմ հրահրելուն հետո արցախ ադրբեջանից բացարձակ որևէ պատճառ պետք չէ որըսի պատերազմը սկսի, վերսկսի, արդեն հայաստանի հանրապետության լայնամասշտաբ պատերազմ մասին է խոսքը հայաստանի հանրապետության նկատմամբ եւ որովհետեւ բոլոր գործընթացները այս ընթացքում որտեղ ունեցել բանակցային գործընթացները նկատի ունեմ ադրբեջանը ցույց է տվել որ ոչ մի պայմանավորվածություն չի паում եւ միշտ գտնվում է որևէ մի փոքր պատճառ, որով կարող է արդարացնել իր հարցակողական զավալապաշտական նկերտումները եւ դրա բազ, բազմաթիվ օրինակները եղել են Վարթենիսը, Ջերմուկը եւ այլն։ Էնպես որ սա parzapes անհաջող փորձ է ընդմիացան վրա մեղք բարդել, որ հետո իրենք պատճառաբանելու հնարավորություն ունենան, թե այ տեսեք նման օրինակ նախաձեռնուցը։ Այսօր նույնիսկ parzapes Արցախ բարը արտաբերելուց իրենք հրաժարվում են։ Ինչի համար? այսինքն խոստումներ ունեն Ադրբեջանի, այստեղ հարցը առաջանում. «Էլ ինչ խոստումներ ունեն Ադրբեջանին, եթե Արցախ բառը նույնիսկ արտաբերելուց վախենում են կամ դա դիտարկում են ազգային անվտանգության սպառնալիք»։ Այդ դեպքում նաև դատելով Ադրբեջանի գործողություններից, Երևան քաղաքն էլ սպառնալիք կարող է հանդիսանալ ընդհանրապես հայազգի համար, որովհետև Երևանի հանդեպ էլ ունեն նկրտումներ։ Իշխանության այսպես գործողակերպը პარզ է, ինչպես դուք եք նշում, Արցախ հանրապետություն չեն նշում, Արցախցիներ վերադարձի հարց քննարկում չի ողվում, բայց այս դեպքում նախաձեռնությունների անդիմությունը ինչ պետք է անի եւ չի կարող իսկապես անդիմությունը այսպես համախմբվել եւ փահանջատեր լինել այս հարցում կամ հետեւողական լինել, որ արցախցիներ վերադարձի հարցը չթողնի վերօապագային որը այդպես էլ երビթը ընդհացք չի լինի կամ ինչպես իրենք են ասում, իհանափոխության դեպքում է հնարավոր։ Միգուցե այդպես է, բայց հիմա ի՞նչ պետք է անենք, եթե Նիկոլ Փաշինյանը պետք է չխոսի այդ մասին կամ որևէ քալչանել։ Միշարք հնարավորություններ ընդդիմության համար կառուցվել էին ճակերտավորoverlineնապաստ պայմաններ, որովեկերպես իշխանությունից զրբազատվելու դրա վառ ապածույցը եղավ սեպտեմբերյան հավակները, եւ որ Իրավի, որովհետեւ ինչեմ վստահ ասում հիրավի ինքնապաշխ որովհետեւ ինքս╚ ել եղել եմ տեսել եմ ինչպես է ժողովուրդը հավաքվել այն նույնիսկ այն մարտիկ ովքեր որ ոչ 2018-ին ոչ դրանից հետո ոչ դրանից առաջ երբևէ փողոցներ դուրս չային եկել այս մարտիկ հասկանալով իրական սպառնալիքը արցախի եւ արցախի ժողովրդի հանդեպ դուրսային եկել իրենց բողոքի եւ բողոքնու ցասումը արտահայտելու բայց հնարավորությունները կապիտալիզացնելու հակական առումով այս դժգոհությունը հանրային եւ ավելի մեծացնելու եւ ավելի առրակայական դարձնելու հնարավոր իշխան, իշխանապահության համար հոդս ցնծեցին, եթե եսպես մեղմ ձևակերպեմ, ինչի մեղավորությունը բնականաբար անդիմության սերին է։ Այստեղ շատ կարեւոր հանգամանք կա անդիմությունը քննադատելու եւ այդ քննադատությունը իսկապես արդարացնելու առումով անդիմությունը երբեմն այդ մեղավորությունը բարձում է ժողովրդի վրա ինչ որ ազնիվ եւ ճիշտ չէ։ Հակառակ այդ ազնվությունը պետք է եւ համարձակությունը պետք է դրսեвори դուրս գա եւ ժողրդին երկու տرامոբանական բան ասի կամ պատրաստական կարող է կամ վախենում է պատասխանատվությունից եւ չի կարող։ եւ հնարավորության դեպքում նաեւ հարթագիճի այստեղ կարող են ինձ մեղադրել, որ թե բացը փողոցը կարող եք ովքեր որ ուզում են գնան նախաձեռնեն։ Իհարկե այդպես հենց այդպես շի ասում են, ասում են, բացը ովքեր կարողան, բոլորուսն էլ հասկանում են, որ հենց այդպես ուղակի հարթակը բացը դե գնացեք նախաձեռնեքով չի։ Այո, բացը ովքեր կարողան, բոլորուսն էլ։ Այո, այո։ Այստեղ բազմաթիվ գործոններ կան, որոնք կարող են ու պետք է օժանդակեն նպաստեն որպեսզի այդ հարթակներում հնարավոր լինի process-ը զարգացնել։ Դա է ֆինանսական եւ, և մարդկային ռեսուրսի եւ ինստիտուցիոնալ առումով գործունեություն ունեցող կառույցների օժանդակության հարց է եւ ես կառույցների աջակցության հարցն է։ Որքանով հնարավորություն կունենան տարբեր անհատ հասարակական քաղաքական գործիչներ օգտագործել այդ հարթակները աճակցության մեջ է արդյոք իրենք կկարողանան աջակցել, կուզենան աջակցել թե չեն ուզենա։ Հիմա շատ ոչ մի անշանակ իրավիճակ է, նորից հասարակական տրամադրությունը այնպես ինչ չեն ու այդ հասարակության տարբեր շերտերի հետ խորքային աշխատանքներ պետք է տանել, որով հետև հերթական անգամ, որը տես, տես տեսանք Արցախը դատարկվեց, նույնիսկ այդ પરાգայում մարտիկ նախընտրեցին գնալ մոնիտոր աշխատանքներ տանել և ոչ թե քաղաքական процеսներին օժանդակել կամ զարգացնել ինչ որ առումով նայev էստեղ եւ արդարացված եւ չարթարացված պատճառաբանություններն են որ հումանիտար աշխատանքը դումայինտար աշխատանքը պետք է պարտադրել պետությունը կազմակերպել եթե լիաժեգ չէր ապա պետք է պարտադրեինք որ լիաժեգ իրականացնել ը խնդիրներն ոնց մասին parseLong պետք է ազնվորեն խոսել շօրթի հետ եթե նպատակ ունենք հետագայում այդ ժողովրդից որևէ ակնկալիքներ կորցել դրական առումով աճակցություն քվե քվե հետագա խորթանական ընտրություններ կնեն կամ որևէ процеսի։ Այսի. Այսինքն դուք մտավախություն եք, որ ընդդիմությունը եւս պատասխանատվություն վերցնելու խնդիր ունի եւ մտածում են, որ ինչ կարող ենք փոխել այս իրավիճակում եւ հանգամանքները կամ գործընթացները վերջնական արդյունքի չեն հասցնում, երբ ժողովրդի այսքերսում հավաքվում։ Այո, մտավախություն ունեմ։ Իհարկե, ս քննադատել այդպես միանշանակ չի կարելի, որովհետեւ այնպեսի իրավիճակում ենք այս այսօր գտնվում եւ պաթերազմական սпарնալիքը եւ ընդհանրապես հասկաց ան, անհասկանալի իրավիճակը թե ինչ բանակցային գործընթաց է տանում այս իշխանությունը ինչ պայմանավորվածություններ կան եւ արդյոք որևէ կտրուկ քայլերի կամ մանեվրելու դեպքում դա հերթական հարված չի ասնի Հայաստանի Հանրապետությանը ես առումով մտավախություններ արտահարացված են բայց եթե այդ մտավախությունը կա եւ պատրաստակամություն ունեք կամ վախենում եք պատասխանատվության տակ մտնել սրա մասին էլ պետք է խոսել ժողովրդի հետ ասել մարդկանց եւ գուցե կգտնվեն այնպիսի խնդիր ովքեր որ ամեն պարագայում կգնան այդ պատասխանատվությունը եւ ես վստահ եմ այդպեսիկ կկան հանրային դաշտում կան մարդիկ ովքեր որ գիտակցելով կոպիտ ասած նույնիսկ ամնացայրահեղ իրավիճակի պատրաստ են այսինքն հաշվանալով որ հնարավոր է վատ արդյունքներ բերեն իրենց անզնապես իրենց համար իրենք քաղաքական քաղաքականապես ինքնասպանություն գործան է սիրավիճակում, բայց այդ մարտիկ պատրաստ են։ Եվ եթե անդիմությունն է հավա այսպես էս պարագայում ես նկատի ունեմ խորթանական խորթանական անդիմությունը եւ արտախորթանական միշարկուժեր ովքեր որ գոնե թե վերջին ամիսներին հայտ են ներկայացրել էսպես ասենք երկրում իրավիճակ փոխելու բայց այրաերին որոնք ինչ որ բան կարող են փոխել կարծում եմ ես հույս ունեմ որ կան որովհետեւ գիտեք ինչ տարբեր գրեթե ամենուր տարբեր քաղաքական գործիչների, հանلاف քաղաքականի, ասենք, հանրային հասարակական գործիչների հետ զրույցներում մարտկաց մոտ տեսնում եմ այդ դրամատրությունները, որ իրենք պատրաստ են պատասխանատվության տարբեր ոճերով այդ պատասխանատվությունը պատասխանատու կատեգորիկ քայլը չի դրսևորվում, բայց ես տեսնում եմ, որ կան։ Բարզապես այո, համախոմման խնդիր նաև ունենք։ Եվ անհաղթահարելի մի գործոն գոյություն ունի, ամ միջանձնային հարաբերությունները հարթելու առումով այսինքն կան տարբեր մարտիկ, ովքեր մեկը մյուսի հանդեպ ինչ որ անհանդուրժողականություն ունեն։ Արդյոք այդ անհանդուրժողականությունը կզիջի պետության հանդեպ պատասխանատվությունը, այդ էլ ժամանակի հարց է։ Կարծում եմ հաղթահարելի է ամեն դեպքում, եթե կակամք ցամք ու ծանկութ, ցանկություն իրավիճակ փոխելու նախկինում եթե դուք եք պատգամավոր եւ ձեր խմբակցություններ ազգային ժողովում քննադատում էին ոչ վիarjե կնդիմություն լինելու համար հիմա շատերը ներկա անդիմությանը խորթանական կրկին մեղադրում են որ իրենք չկարողացան կարելի ասել ոչինչ կանխել իրականում անդիմությունը ինչ լծակներ ունես ամեն ինչ վա ներգործելու համար որովհետեւ իրենք ասում ենք չենք կարող ինչ լիազորություններ ունեք ինչ լծակներ ունենք որ կանխեն ադրբեջանը արցախն ադրբեջանի կազմ ճանաչելը Իրականում 2015 թվականի հարակված հետո եւ գուսակցությունների մասին օրենքը եւ համանադրությունը ընդհանրապես այնպիսի պայմաններ չեն ստեղծել, լիարժեք խորթանական անդիմություն լինելու, որովհետեւ այդ փոքրամասնության քան փոքրը, որ ազդեցություն իր քվեարկություններով չի կարողանում ունենալ մեծամասնության քվեարկությունների վրա եւ արդյոք խորհրդանական դիվանագիտությունը բավարար չափով կարողանում է աշխատել, որտիսի նույնիսկ խորհրդանական մեծամասնության եւ նույնիսկ այսպես ասենք, հա, լիարժեք միաձայն քվեարկությունների վրա հնարավոր լինի ազդեցություն ունենալ այսինքն օրենսդրական գործիքակազմը բավարար արչ է որպես այդտպիսին եւ խորտանական անդիմությունը փաստացի դառնում է այսպես ասենք ֆիկտիվ դերակատար, այսինքն ձևական ինքը կա, ինչ որ բաներ քնթիներ բարձրաձայնում է, է, բայց որևէ ազդեցություն ընդի, իշխանության իշխանական մեծամասնության վրա չի կարող ծերք վերել։ Բայց միևնույն ժամանակ կարծում եմ նաեւ, այսինքն ինփորցից ելնելով, որպեսի որովհետեւ այդպիսի դեպք կամ նախադեպ, ասենք, ունեցել են, երբ իշխանության աջակամավորներին, ճակերտավոր ասած, բերման են ընտրել, որպես իրենք քվյարկեն անդիմության առաջ խաշած նախագծին։ Իհարկե, այստեղ նաև այն ժամանակվա աջակամավորները կարող են ասել, թե մեծ հաշվով դա այն այդ օրենքի նախագիծը, որը որ իշխանության մեծամասնությունը քվեարկել է, է, դա քաղաքական առումով այնպեսի նախագիծ չէր, որ դեմ գնային, քվեարկել են, որովհետև քաղաքական իրավիճակն էլ իրավիճակը չի, ինչ որ հիմա ինչ որ հիմա կա, հետևաբար նույնիսկ եթե լավ օրենքի նախագիծը իշխանությունը այսօրվա իրողություններում չի քvarthetaարկելու դրանком, հաշվի առնելով թե ինչ ռադիկալ տրամադրություններ կան իշխանության եւ ընդդիմության միջեւ, բայց ես համոզմունք ունեմ, որ ամեն դեպքում կարելի է նույնիսկ պետք է ը անդիմության այդ կատեգորիկ վարկագիծը նաև խորթանական դիվանագիտության շրջանակներում այսինքն աշխատանք տանել իշխանության աջակցողների հետ որովհետեւ այսօր -որ, մենք այնպես են իրավիճակում ենք որ առնվազն գոնե 1 հարց կարելի է այդ աջակցողներին մասնավոր խոսակցությունների ժամանակ տալ արդյոք դուք hashtag-ը armeni-ի հետ ինչ որ անում է ձեր առաջնորդը ես կարծում եմ որ կգտնվեն մարտիկ իշխանության պատկամավորների շարքերում ովքեր վստահաբար հաշտ են համակարծիք չեն այսօրվա իրողությունների հետ եւ գուցե հնարավոր լինի իրयंस վրա ազդեցությամբ իրավիճակ փոխել։ Պաշինցի հնչող այդ հայտարություններ Albani մասն են խոսում, եկե Նիկոլ Փաշինյանը որևէ հայտարություն է անում, այնուհետև բոլոր ապակամավորները կրկնում են նույն տեքստը, նույն նախադասությունը, նույն բովանդակությունը եւ ասում են, որ այո, մենք համաձայն ենք Նիկոլ Փաշինյանի ասածների հետ։ Այսինքն բոլորը նկատի ունենք, ես չեմ կարծում, որ մեծամասնությունը հետեւաբար դրա մաս 6-ը այս պատճառով եմ 6-տուն, որ ոչ բոլորը և շատ կարևոր է թե ովքեր են այն աջակցামավորները ովքեր որ հանրային пассивություն են իրենց խոսքում ցուցաբերում չեն խոսում դա նաև ազդակ է որ գուցե իրենք համաձայն չեն բոլոր որոշումների։ Դուք կարծում եք դրա համար չեն խոսում։ Թե ասել եմ որտեղ կարզատես ունեն, շատ են միշտ առաջա բար չունեն, շատ գաղափար տեսակներ չունեն, շատ հարցերի վերաբերան։ Բոլոր գործոնները կարող են տեղ ունենալ, մարտիկ կան, գուցե եւ խոսել ունակ չեն, կամ կարծիք չունեն, այո, կամ կաշկանդված են տարբեր պատճառներով։ Ամեն դեպքում, եթե մենք խորթանական գործիքակազմերը լիարժեք օգտագործելու միջոցով ակնկալում ենք խորթանական իրավիճակ փոխել, նաև այս դիվանագիտությունը պետք է փորձել առաջ տանել, եւ կարծում եմ, որ ամեն դեպքում անդիմությունը լինելով խորթանում, սա պիտի օգտագործի որպես շանս, այլապես այլինչ ակնկալիք կարող ենք ունենալ անդիմությունից, որը ոչ մի ազդեցություն չունի խորթանում։ Այդ դեպքում նաեւ անիմաստ է դառնում իրենց խորթանում լինելը։ Այդ դեպքում նաեւ արդեն պետք է մտածել արտախորթանական որ ուժերի միջոցով հնարավոր է քաղաքական process-ներ զարգացնել, հանրային տրամադրությունները տակացնել, այնուհետև լարել եւ համաժողովական բողոքի բերել, որն էլ ի վերջո կհանգեցնի առաջին հերթին վարչապետի հրաժարականին և հետո խորթանը արցակվելուն։ Բայց փակուղային իրավիճակ կարող ենք համարել ընդդիմության ոճ եւ առասարակ որ ընդդիմությունը լիներ, միգուցե այս փակուղային իրավիճակ ամեն դեպքում ստացվում է խորթանում գործելու։ Իհարկե, կապված։ իհարկ Նույնը նաեւ 7-րդ գումարման ժամանակ էր։ Այսինքն պատերազմից հետո խորթանական փոկրամասնությունը մեծ հաշվով շատ ազդեցություն ունի իշխանության վրա եւ իշխանությունը նույն տրավմաբանության բեր գործում։ Ինչ հիմա ուղակի հիմա ավելի ամբարտավան վարկագծով այն ժամանակ որոշակի կաշկանդվածություն կար, որովհետեւ պատերազմը նոր էր ավարտվել, ընդհանմամեն եթե 21 թվականի մասն ենք խոսում, ընդհանմամեն 1 տարի էր անցել, բայց իշխանությանը ամբարտավան վարկագիցը ավելի խո, խորացավ, հաշվի առնելով որ խորտանում նաև հայտնվեցին իշխանության համար ցանկալի այնպիսի ուժեր, պայմանական ցանկալի, որոնց ուղությամբ քննադատությունները ամբողջ ծավալով ուժգնությամբ եւ կոշտությամբ կարող են դրսեւորել։ Նախքին ներկա դիսկուրսը ստեղծելով իրենց համար դրա համար այսօրվա անդիմությունը, այս իշխանության համար ցանկալի անդիմություն է, որովհետեւ կոպիտ ասած տեղ ունեն, կամ իրենց зерքը առիթ կա, պատճառներ կան, որ կարող են հողորտալ անդիմության վրա։ Այն ժամանակվա անդիմությունը այդքան եթե այսպես ասենք արժեքային տեսանկյունից այնքան цаրակաշիր արժեք ճուներ որ իշխանությունը կարողանար նույնքեր չնայած համարյան նմանատիպ իրողություններ եղել են եւ ծեց կրտուկ եւ հայհոյանք եւ իրար հանդեպան հարգալից վերաբերմունք ինքնուք միջով այնպես որ ոչ նախքին յոթերորդ գումարման դիմումությունը ոչ էլ քիմիկական դիմումությունը մեծ հաշվով այո փակուղային իրավիճակում են եւ ազդեցություն ունեն հետեւաբար պետք է մտածեն թե ինչ ուղությամ գնան որպեսի հանրային տրամադրությունները լարեն եւ process զարգացնեն դուք ոչ թե որ մարտավարություն մշակվի անդիմության անդիմության կողմից իշխանության ներկայացիչների ներգրավելու հետ կապված, բայց նկատելի է որ վերջին տարիներին նաև ծեր ժամանակ ավելի շատ բովանդակային հարցերը թողած, ավելի շատ սուր ելույթներին է կողմ տրվում եւ այսպես կարծես հասարակությանը ներկայացնելու որը, տեսեք, թե որքան հակասություններ կա մեր եւ իշխանության միջեւ։ եւ արդյունքում տուժում է ժողովուրդը, տուժում է պետությունը, որովհետեւ մեն այսպես սուր ելույթներ վերնագրեր ստանալ, տեսեք, ինչպես տեղը դրեցի մտածողությամբ շարժվելով շատ բաներ ենք հասնում։ Եվ այս միտումը նկատվում է նաև հիմա, կարծես թե բոլոր լեագումաները փորձում են օգտագործել այդ սուր ելույթներ ունենալու, բայց բովանդակություն չկա, կամ դա որևէ ինչ-որ լույս լուսման չի ելում։ Միայն մնում է այդպես հայտարություններ, ելույթներ։ Իրականում ավելի շատ այսօրվա ը՝ այ, իրողությունների մասին, եթե խոսում ենք խորթանի, մեծ հաշվով բովանդակություն ակնկալելը, չգիտեմ որքանով տرامբանական կլինի, որովհետև մենք ընդհանրապես ամբովանդակ պայմաններում ենք այսօր ապրում, այսինքն մեծ հաշվով խորթանական ընդդիմությունը, բովանդակային դիսկուրս չի կարողանա цаվալել, որովհետև մեղադրվում է, որ դե երկիրը պատկիսապատերազմական իրավիճակում է Արցախը դատարկված է, դուք գնացել եք, չգիտեմ, ինչ որ, որ, որ դային, այ վայն ու ջերի մեջ ովքեր որ այլ ակնկալիքներ ունեն ես ընդդիմությունից իրավունք ունի տեղ գտնելու բայց նաև մեկ հանգամանք կա ինչ անում են դիմությունը քննադատման արժանանում օրինակ նիկոլ Փաշինյանի այդ հարց ու պատասխանի մասնակցում ասում են ի՞նչ է գնացել Փաշինյանի հետ մասնակցում չի մասնակցում ասում են ինչու՞ չէ գնում ի՞նչ ճակատին ասում դուրս է գալիս մի ցանկ ներում էկ ողոքում այսինքն այդ քննադատությունները միշտ կա այստեղ պետք է անդիմությունը ընկալի թե որն է իր համար եւ ժողովրդի համար լավ իրականում բացի ընդդիմությանը անկալումները եկեք չմոռանանք որ հսկայական խարوشիゃ մեքենաներ են դաշտում գործում զանգվածային լրատվամիջոցներ տարբեր fake-ային ֆաբրիկաների edge-եր այսինքն նույնիսկ այսպես ասած եթե դրական նախագիծը քննարկվում, եթե պետք է որպիսի mainstream-ի այնպես տարবি, որ քննադատության առիջը առնան, անպայման դա արվելու է, այսինքն պետք է նայ դա ինչ օրակարգեր են սպասարկում եւ ինչի համար են սպասարկում։ Իսկ իմ իմ կարծիքով ընդդիմությունը չպետք է նայ դրան, որովհետեւ նաեւ այսպիսի հայտարարություններ ելել են, դե գնում ենք քննադատում եք, չէ՞ գնում էլի քննադատում ենք։ Անտարբերս հրա մասին չպետք է խոսվի, որտեղ parz-ը, որ այդ քննադատ ուղղորդված քննադատություն է այսինքն եւ գնալու եւ չգնալու պարագայում միջգործությունն ունեն տարբեր խմբեր խմբավորումներ, որոնք ուղղորդված 0-ով այդ քննադատությունը մենք կանալը այո, նույնը մանդատների, ինչպես այն ժամանակ, մեր ժամանակ նույնն էլ հիմա։ Նույնն է դիմումի չիլ կա։ Իսկպես տարաձայնությունը, մի պասակ արձանը պետք է չգնային խորտան, մի պասակ արձանը պետք է գնանք, մանդատները պետք է օգտագործենք։ Այո, եւ այստեղ ընդիմությունը ինքը պետք է իջը առաջ, առաջինը խնդիր դինի, հասկանալու, ինչի համար է ինքը խորտաանում։ Արդյոք օրակարքային հարցեր քննարկելու, աձեռնություններ։ Սա իրենց նպատակն է, թե իրենք խորթանում հայտնվելեն, որpիսի կարողանան ազդեցություն ունենալ այդ իշխանության վրա, որpիսի կարողանան իրավիճակ փոխել, որովհետև ցանկացած ընդդիմություն, որը հայտնվում է խորթան, մի վերջնա նպատակ ունի՝ իշխանապողության ինչ որ մի պահի իշխանության գալու եւ իր նպատակները առաջ տանել։ Հետևաբար, այստեղ չպետք է նայել այդ տրամադրություններին, որ քննադատվում, այո, քննադատվում են։ Երբեմն օբյեկտիվ, երբեմն շատ սուբյեկտիվ, երբեմն անարդարացի, նախ պետք է հստակեցնեն իրենց խնդիրները։ Ինչ խնդիր լուծելու համար են իրենք հայտնվել խորթանուն։ Մենք հագիստ իրականությունում չենք հիմա ապրում, մենք կիսապատերազմական իրավիճակում ենք աշխարհակայական լուրջ լարումների ֆոնին, Հայաստանը, Էսպանին, հագիս սովորական առօրյա խնդիրներ քննարկելու հնարավորություն ունի, թե՞ չէ այս հարցը պետք է կարևոր ա, իրենց առաջ դնեն, զեկուերpեն եւ այս հարցի պատասխանը տան ու ներկայացնեն նայ եւ ժողովրդին։ Արցախի իշխանությունների պետական կառավարման մարմիների գործունեությունը այստեղ հնարավոր համարու՞մ եք եւ արդյոք իրենք իրենք ինչ որ կարող են անում են կամ այս ընթացքը որ դուք նայում եք, ինչու է այսքան լռություն։ Պայմանավորված իշխանության կողմից հայտարարություններով թե ինչով էք բացատրում։ Իրականում մի շատ կարևոր հասպս խայծ կա որ իշխանության կողմից դաշտ են ետվել եւ այդ խայծը ցավոք սրտի նաեւ արցախցի մեր հայրենակիցների կողմից վերցվել է այսինքն այդ խայծը կերել են լուր մնան որ պիսի հայաստանին էլ չվնասեն հայաստանը արդեն վնասված է հենց մենակ այն իշխանությունը որ գույցուն ունի արդեն իսկ վնասե հայաստանի հանրապետությունը Եվ այդ пассивությունը նաև պայմանավորված է, կարծում եմ սրանով, բայց իհարկե կան ակտիվ գործիչներ, պատկագավորներ, ովքեր որ հանդիշ են նստում եւ փորձում են ինչ-որ ըը պրոցեսներ կազմակերպել, նկատի ունեմ Զուտ, ասենք Արցախի հարաբեդության պետական ինստիտուտների պահպանության առումով, մշակութային պահպանության առումով ըը Արցախցիների հետ կապը ապահովելու, հումանիտար աշխատանքներ տանելու, բայց արդյոք ça մասշտաբային բնույթ կրում է թե ոչ, էս պահին գոնե թե ես ինքս չեմ նկատում։ Եթե լրակյալ զևով տարվում էտ աշխատանքը, շատ ավելի լավ։ Այն որ պիտի տարվի, դա միանշանակ է իմ կարծիքով։ Ես համոզմունք ունեմ, որ էսպես թողնել հրաժարվել արցախի հետ կապված որևէ այդ կայլ նախաձեռնելուց դա պարզապես ինքնասպանության նման մի բան է որտեղ հաջորդ է լինելու է Հայաստանի Հանրապետությունը նույն դรามաբանությամբ ինչ որ տեղի ունեցավ Արցախում։ Սպառնալիք դիտարկվում է թե ոչ, կարծում եմ կազմակերպելու հարց է։ Եթե իշխանությանը ձեռնտու է դա սปառնալիք ներկայացնել ու իրեն կներկայացնեն։ Նաև տարբեր գործիչներ, որոնք հայտարություններ էին արել թե ազգային ամտանգությանը սปառնալիքի Արցախի պետական ինստիտուտների պահպանությունը պարզապես անմտություն է, որովհետև փաստացի, որքան էլ նորից եմ կրկնում, որքան էլ որ օկուպացված է Արցախը, այն դեյյուր է, այսինքն իրավական բոլոր հիմքերը ունի գույություն ունենալու։ Մենք այստեղ աշխատանք ունենք տանելու թե ոչ, թե հրաժարվում ենք։ Արտոստիկները այստեղ գալը իշխանության մեկնաբանումը որպես սպառնալիք, բայց դատելով նաև իրենց մյուս հայտարարություններից նրանք սպառնալիք են տեսնում իրենց իշխանության ասում են եկել են այստեղ, որ դուրս կան միանան անդիմությունը եւ դուրս կան պայքարան իշխանության դեմ եւ եւ նույնիսկ նրանք դեռ բոլորը չեն եկել արտանիսկ իշխանության կողմից աջակցող ավորների կողմից որոշ այդ հայտարարությունները արվում են ինչը ենթադրելի է որ նման մտնոլոր նոտավախություններ խմակցության ներսում կան ընդհանուր առմամբ իշխանության ներսում իհարկե սա նաեւ այսպես ասենք նախերգանկեր այդ ճակերտավոր սпарնալիքը արցախցիներին հարցնելու որ այ եթե դու գաք եւ այստեղ քաղաքական process-ների մասնակից լինեք, մենք ձեզ կզրկենք ինչ որ բաներից եւ սկսեցին նախադրյալներ ստեղծել, որպիսի մարդ կան սոցիալական հողի վրա կարողանան զսպել քաղաքական գործընթացը ու դա աշխատեց իրականում որովհետև շատ եմ շփվում արցախցիների, արցախից եկած մեր հայրենակիցների հետ, տեսնում եմ բոլորի մոտ կարմիս թելիպես այդ մտավախությունը, որ դե իրականում ողադրելու չի, որովհետև այդ մարտիկ տունտեղ կորցրած, նույնիսկ շատերը հակոշ չեն վերցրել, առաջինա անհրաժեշտության իրեր չեն վերցրել, եկել են այդտեղ պիտի բնականաբար սոցիալական խնդիրներ առաջին հերթին լուծեն, աշխատանքի հարց լուծեն, բայց միևնույն ժամանակ այդ մարդ կանս վրա ազդեցություն է ունեցել հենց իշխանության, այդ նախերգանքը, նախա նախ նախնական տրամադրությունները վախը տարածելու որ այդ խելոք մնացեք թե չէ հա զes ոչ մի ձև չեն կողնի ես կարծում եմ որ այս տրամադրությունները ցրելը հեշտ կլինի եթե այդ hundred's հարային գործիչները արցախի կարողանան մարդկանց անընդհատ այսպես ասենք կոմունիկացիայի մեջ 빠հել որ չի կարելի հրաժարվել իր xmlns հողից հայրենիքից պահանջատիրությունից եւ Արցախի հարցը փակված չէ։ Արցախի հարցը փակելու դեպքում նենք նաեւ կարող ենք Հանգիստյունիքի հարցնել փակել, որովհետեւ նորից ենք ասում, մեր Թշնամին եվրոպական մոդելի երկիր ունեցող Թշնամի չէ, որտեղ ժողովրդավարությունը ծփում է, ժողովրդական դรามատրություններ են։ Նա ունի ցավալապաշտական նկերտումներ եւ երբոր միտեղ վոդկա քաշում ես արդեն հաջորդ ոդկի տեղն է ազատելու շնորհակալ եմ զնութի համար շնորհակալ տղաբարում զրուցում էին ազգային ժողովի 7-րդ գումարման պատգամավոր աննա կոստանյանի հետ շاونակ եք մեզ հետել կան դպենք